նախապես չաթում գրեք, ես նայում եմ չաթը։ Ովքեր ինձ առաջին անգամ են լսում, չեն ճանաչում, մի փոքր ծանոթանանք։ Ես Լուսինեն եմ Հովհաննիսյան, մասնագիտությամբ մանկավարժ, բազմազավակ մայրիկ եմ, արդեն 8 տարի է, ինչ համագործակցում եմ Faberlic ընկերության հետ։ Այս տարիների ընթացքում ես ոչ միայն ձեռք եմ բերել ֆինանսական կայունություն, այլև մեծ փորձառություն ինչպես բիզնեսի ոլորտում, այնպես էլ մարդկանց հետ աշխատանքում։ Չգիտեմ, ովքեր այստեղ ինձ հետ աշխատել են, հուսով եմ կփաստեն, որ ինչ որ մենք խնդիրներ չենք ունեցել եւ լավ հարաբերությունների մեջ ենք։ Ինչու եմ սա ասում, ընթացքում ուշադիր եղեք, կլսեք, կիմանաք։ Այս ընթացքում հաստատել եմ մի քանի կոչումներ։ Ահա սլայդում ես փորձել եմ այստեղ տեղավորել իմ կոչումները, որոնք որ ես հաստատել եմ այս տարիների ընթացքում։ Առաջինը տնօրենի ստատուսը, 495,000 դրամ բոնուս, որը միանգամից նստել է իմ հաշվին։ Բնականաբար երկրորդը ավագ տնօրենի կոչումն եմ հաստատել, հետո արծաթե տնօրենի, հետո այստեղ դուք տեսնում եք, որ նաև մի համարվում եմ Faberlic ընկերության, հա, միլիոնատերերի ակումբի անդամ, այսպես, ճամփորդել եմ ֆիրմայի հաշվին, մասնակցել եմ տարբեր միջոցառումներին, մի խոսքով ամեն ինչից օգտվել եմ եւ օգտվում եմ, կարելի ասել, բայց իմ համար ամենակարևորը դա այն թիմն է, որը ես կառուցել եմ այս տարիների ընթացքում։ Ես ձեզ անկեղծ եմ ասում, որովհետեւ եթե դա չլինի, մնացած մյուս հաջողությունները